Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Լրիվ Թական Թողարկումն է Փարեվսեզին։ Արևմտյան Հայաստանի Ազգային Ժողովը 2023 թվական դեկտեմբերին կանալիք 3-րդ գումարման ընտրություններ ունենթարաջ։ 34-րդում հանդիպում Արևմտյան Հայաստանի խորհրդարանի ընտրություններ ու տեղնացումներ համար։ Հայտերսին պլատֆորմի կորցնական ընտրիք հանդիպումը։ Արևմտյան Հայաստանի զավակները Թավիթ Վիրաբյան։ Էթյունի հետ կապված խնդիրը։ Եվրոպական միությունը Հայաստանին հետ ավելի ամուր և ավելի խորը հարաբերություններ կակնկալի Բերբոք։ Մշակութային ցեղասպանություն։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականը մեկ անգամ ևս կներկայացնի իրենց փոխանցության թեկնածուներին և կխնդրի դիտորդներին պոտենցիալ ընդրազանգվածը հարալվենց ուշադրության հետևել մեր թեկնածուներուն, անոնց կենսագրականներուն ու քորտունեության նորանոն գծավալեն հանուն Հայաստան պետությանը զորացման և ցայնթար ծերնախնդրած թեկնածուն։ Մեր հեռուստականը միջկարոզ աշխավին ավարտի 2023 թվական նոյեմբեր 15-ի իրական ջրոց ձեզիկ ներկայացնի իրենց փոխանց թեկնածության համար թիմած անձանց համարոտվյալները։ Հայ Գազ Պողոսյան, Արևմտյան Հայաստանի Ազգային Ժողովի 3-րդ գումարման երես փոխանցյան թեկնածու։ Մարտիրոս Սագոյան, Արևմտյան Հայաստանի Ազգային Ժողովի 3-րդ գումարման երես փոխանցյան թեկնածու։ Լուսիա Աղաչանյան, Արևմտյան Հայաստանի Ազգային Ժողովի 3-րդ գումարման երես փոխանցյան թեկնածու։ Անահիտ Օհանյան, Արևմտյան Հայաստանի Ազգային Ժողովի 3-րդ գումարման երես փոխանցյան թեկնածու։ Գարնե Նիգողոսյան, Արևմտյան Հայաստանի Ազգային Ժողովի 3-րդ գումարման երես փոխանցյան թեկնածու։ Շուշանիկ Սարգսյան, Արևմտյան Հայաստանի Ազգային Ժողովի 3-րդ գումարման իրենց փոխանցության թեկնածու։ Առավել մանրամասն կրնակ ծանոթանալ մեր կայքի դեպի նշված հղումներով։ Նոյեմբերի 2-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Ազգային Ժողովի Ընտրական Հանձնաժողովին կազմակերպած 34-րդ հանդիպումը։ Հանդիպման թեմաները Արևմտյան Հայաստանի խորհրդարանական ընտրությունները, հանդիպման ընթացքը Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանն իշեցուցել է, որ Արևմտյան Հայաստանը 1920 թվականին ճանաչված հայկական պետության շարունակությունն է, որն անկախություն ստացավ Ռուսաստանին 1918 թվականի հունվար 11-ին։ Այնուհետև ներառվել է որպես Հայաստանի Հանրապետությունը, որը միջազգային ճանաչվել է 20 թվականի հունվար 19-ին հետևյալ պայմաններով. 20 թվական հունվար 27-ին Խաղաղության համաժողովի գլխավոր քարտուղարությունը հայ ազգային պատվիրակության նախագահին զգուշացուց, որ 20 թվական հունվար 19-ին Ռուսաստանի քերագույն խորհրդն ընդունել է հետևյալ երկու որոշումները. հայկական պետության կառավարությունը ճանաչել փաստացի կառավարություն, տվյալ ճանաչումը գողորշել սապետության հնարավոր սահմաններու հարցը, Արցախը Նախիջևանը ճավախքը ներգայաց Կովկասյան հայկական հանրապետությունը, Գիլիգյոն Արևմտյան Հայաստանը գազմեն Հայաստան պետության մաս։ 2023 թվական նոյեմբերի 2-ը ժողովրդավարական իրավունքներու և հայ դերսին պլատֆորմի ներկայացուցիչները հանդիպեցան և միասին նախաճաշեցին նոր ժողովրդական ընտանիքներու ակումբին մեջ։ Նախաճաշի ընթացքում մասնակիցները պատմեցան կատարված և կատարվող գործերու մասին, մտքեր փոխանակվեցին, հանդիպմանը քննարկվեցան նաև քաղաքային տեղականի քննակառավարման մարմիններու խնդիրները և քաղաքի համայնքի ընդդրությունների հետ կապված հարցերը։ Շոշափեցան նաև երիտասարդության և ուսանողության խնդիրներն ու ատոնցման հնարավոր ելքերը, հանդիպումն անցավ շատ փորը մտնոլորտին մեջ և երկուստ է կարծունավետ ելքով։ Որոշվեց հանդիպումը թարսնի շարունակական, նախաճաշեն ավարտեն երկիաշտության մասով։ Վիրաբյան Դավիթը ծնվել 2001 թվական դեկտեմբերի 1-ին, Դավիթը կծառայեց Չրական, Չրական գտնվող որդին հետ վերջին հեռախոսազրույցը Քարիկ Վիրաբյանը ասել է, որ մտադրի է Քարիկով առաջնեկից։ Սեպտեմբեր 25-ի գիշերը Քարիկը Երևանին իր ինքնաշարժով մեկնել է Չրական, որդու Դավթինքով, բայց այդպես ազ ինքը չի հանդիպել։ Ժամկետային ծառայող Դավիթ Վիրաբյանը 2020 թվական սեպտեմբեր 27-ից սկսված պատերազմին առաջին օրերին ռիսնակիցներին հետ պահել է Չրականի մարշալ ու դեղամասի մոտակա հարցունքը։ Հոկտեմբեր 3-ին 6-րդ դեսի մարտերին երկ Դավիթ People of Arc.com-ը քանի նշանավոր հայ ակադեմիկոսներ, օրինակ Գարմեն Պետրոսյանը, վերջին շրջանը Արևմտյան ակադեմիկոսն է, ինչպես Ռասմուս Թորսոն, ենթադրել են, որ հայերն իրենց ծագումն ունի եկած հետարիքիչ հայտնի ցեղին, որը կոչվի Էթյունի, ավելի ճիշտ Էթյուհի։ Աստեղը իբր կխոսեն հայերեն, կապել հայկական լեռնաշխարհային վերին արևելյան շրջանը, Սևանալի Ջինքով և Անունքի իբր նպաստրեն Գամս Պետրոսյանի նույնիսկ պատճառային դարձեր, որ արտուհական թագավորության գործանմանը։ Այնուամենայնիվ նման բնդումներու համար քիչ ապացույցներ կան, իրենք Էթյունները նույնպես քրավոր արձանագրություններ չեն թողել, ուստի անոնց մասին մեր իմացածի մեծ մասը գուգարարտական տեքստեր են։ Ինչու ոչ, գիտնականները կխոսեն Էթյուններու մասին, հիմքը ընկածելու արտու հայկական կապին կեղծ մերժումը։ Հիմնական ակադեմիկոսները, հատկապես լեզվաբանները, որոշապես պահանջ ստացած են այն միտքին, որ արտուն պարզապես Հայաստան է։ Անոնք միջազգային կընդունե, որ հայերը հայկական լեռնաշխարհին փնիկներն են, ոմանք նույնիսկ սկսային խոստովանին, որ արտական ԹՆԹ-ն լիովին ինքը համապատասխան է ժամանակակից հայերուն։ Բայց թե ինչպես այս թագավորությունը կառնչվի հայերուն և որտեղ է նրա աչացել հատկապես հայերենը, թերևս կմնա հանելուկային։
Էթյունի մասին հոդված ամբողջությամբ կրնակարդավեց Նամինյա TV-ին գայքը։ Եվրամիությունը Հայաստանի հետ ավելի ամուր եւ ավելի խորը հարաբերությունը կակնկալի ասմասին Երևան Արևելյան Հայաստանի նախարար Արարատ Միրզոյանի հետ հանդիպում են ետկայացած ասուլիսը լսեց։ Գերմանիա արտաքին գործերի նախարար Անանելա Բերբոքը մեկնաբանելով Եվրոպական խորհրդարանը Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որը Հայաստանը պատրաստ է խորացնել հարաբերությունները Եվրոպական միության հետ, այնքան որ քան ԵՄ-ն դրան պատրաստ կլա։ Անոր խոսքով Հայաստան ու Գերմանիա ունասողության մտքեր կփոխանակեն եւ համագործակցության մեծ հնարավորություններ կան։ Մենք սերտ կփոխանակենք մեր մտքերը մեր գաղափարները եւ համագործակցության շատ ավելի մեծ հնարավորություններ կան։ Այս բարձրաշահ քաղաքական ժամանակները ոչինչ չէ, որպեսզի խաղաղության պայմանագիրը կնքվի Հայաստանի եւ Փակրի միջեւ, որը կհանգեցնի տարածաշրջանի խաղաղության։ Այս իրավիճակը հատկապես տնտեսական հարաբերությունները կարող են առավելի խորանալ, ասաց Բերբոք, հայտարարելով, որ տարածաշրջանը անհրաժեշտ է խաղաղություն, որպեսզի խոշոր ներդումների հոսքը լա տնտեսությունը զարգանային նաև խթան կհանդիսանա վիզային ռեժիմին թուրացմանը։ 2020 թվական պատերազմը երբ փակում է նոր թափ է տվել նախկինը արդեն 21-րդ դարի ամենասարսափելի մշակութային ցեղասպանությունը ցեվագերում ստացած իր քաղաքականությունը։ Ավելի ակտիվորեն քան երբևէ չնջելով Արցախի ԳԿ-ն ներկայությամբ բոլոր հետքերը։ Հայկական մշակութային ժառանգության վրա հարցագումը տեղի ունենա ոչ միայն սրբ հավայրի և ուշարձանների ոչնչացմամբ, այլև պատմական իրողություններ ու խեղաթյուրման փորձերի միջոցով։ Փակում ոտնձգություն իրականացնելու ու Սկավլյան Հայաստանի տարածքին հանդեպ Սյունիքին Երևանը հայտարարելով պատմական ադրբեջանական տարածքներ և սպառնալով Արևելյան Հայաստանի նոր պատերազմը, որը կջնջի Հայաստանն աշխարհի քաղաքական քարտեզը։ Փակում կփորձի արդարացնել իր ախորժակ ակադեմիական մակարդակը առաջարկելով տեղանունների զավեշտալի ստուգաբանություններ, ինչպես օրինակ Զանգեզուրին Պարագային, որը մեծ հայքի Սյունիք նահանգի հարավային մասն ավելի ուշ անվանումն է, սակայն փակվի պնդմամբ հիմնված է թուրքական Զանգի ցեղանվան վրա։ Սկսած ամենավաղ ժամանակներու պատմական փաստաթուղթերի միջև նոր ժամանակաշրջան հայերը կազմեն հայկական Արցախ, Սյունիք եւ Մասամբուտիկ նահանգներու հիմնական էթնիկ բնակչությունը։ 7-րդ դարի աշխարհացույցի մեջ Սյունիքն ու Արցախը ներգրավված են որպես մեծ հայքի համապատասխանաբար 9-րդ եւ 10-րդ նահանգներ։ Կան հայկական փազում տեղանունները, որոնք բառնակեն ցոր փարո արմատը, ցոր հովիտ հեղեղին իմաստով։ Սա բնիկ հակական ծագման փարը եւ մատենագրության մեջ վկայված է թերևս 5-րդ դարին։ Այդպես է նաև Զանգեզուրը, որը պատմաշխարհագրական շրջանի երիտասարդ անվանումն Արևելյան Հայաստանի եւ դարձքով համապատասխան է պատմական Հայաստանի Սյունիք աշխարհի նահանգի հարավային մասը։ Նախապես այնքը վերաբեր քորեսի մերձակայքին քեթին ու լեռներուն, այսպիսով ցակեցոն աշխարհագրական ընդգրկման հիմնականը կհամապատասխանե հարդի Զանգեզուրին։ Լերու ավարտին կունկնդրինք լեռների ձայնը, երկը սահնատրերին կատարմամբ, մացեք, բայրավ։